Փաստերթը գրում է. Ստեփանակերտում հայկական երկու պետությունների ազգային անվտանգության խորհրդների համատեղ նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Արցախի հարցով հանդիպում քննարկումների, ինչպես նաև առաջիկայում հնարավոր բանակցությունները տեղի են ունենալու Մադրիդյան փաստաթղթի հիման վրա։ Սա այն փաստաթուղթն է, որը տարիներ շարունակ քննադատության թիրախում է եղել, համարելով հող անձնելու փաստաթուղթ։ Թե իրականում դա իրենից ինչ է ներկայացնում, դեռ ամբողջական գնահատական դժվար է տալ, հաշվի առնելով, որ այդ փաստաթղթի մի մասն է միայն հրապարակվել, բայց ակնհայտ է, որ այդ փաստաթուղթը չի նախատեսում բանակցություններին Արցախյան կողմի մասնակցություն, գոնե այս փուլում։ Սակայն իշխանությունները հենց այնպես չեն գնալու լուծման որևէ տարբերակի։ Փաստերթի տեղեկություններով վարչապետ Նիկոլ Փաշինյանը այս թեմայով քաղաքական ուժերի հետ հանդիպումների շարք է սկսելու։ Չի բացառվում, որ նման քննարկումներ լինեն նախորդ իշխանությունների իրազեկ ներկայացուցիչների հետ, եթե նրանք համաձայնեն մասնակցել։ 168 ժամ թերթը գրում է. Հայաստանի և Ռուսաստանի ԱԳ-նախարարությունները երեք խիստ կծկտուր հաղորդագրություն են տարածել ՀՀ ԱԳ-նախարար Սոհրաբ Մնացականյանի և ՌԴ ԱԳ-նախարար Սերգեյ Լավրովի միջև տեղի ունեցած հեռախոսազրույցի մասին։ Քննարկվեցին հայ-ռուսական դաշնակցային օրակարգային երկկողմ և բազմակողմ հարթակներում համագործակցության առնչվող մի շարք հարցեր։ Ընդհանրապես այսքանն է ասված ոչինչ չասվող հաղորդագրությունում։ Մեր աղբյուրների հավաստմամբ, սակայն, հեռախոսազրույցի հիմնական թեման Փաշինյան-Ալիև սպասվող հանդիպումը և հանդիպման ընթացքում հայկական կողմի դիրքորոշումները ճշտելու և ռուսական կողմի դիրքորոշումները հայտնելու շուրջ է եղել։ Ռուսական կողմը մտավախություն ունի, որ Հայաստանը կարող է ինչ-որ զիջումների համաձայնել առանց պաշտոնական Մոսկվայի հետ խորհրդակցելու, սակայն ՌԴ-ն չի ցանկանում, որ այդ հնարավոր գործընթացն իրականանա իր վերահսկողությունից դուրս։